Ուղիղ եթերում Ազատություն TV-ն է, այս թեմային դեռ կանդրադառնանք, հիշեցնեմ, ընդդիմադիր երկդաշինքը եւս մեկ դիմում է ներկայացնելու կենտրոնական ընտրական հանձնաժողով, ըստ դաշինքի ներկայացուցիչների այս պահին կազմում է այդ դիմումը եւ երբ նրանք արդեն դիմում են կենտրոնական ընտրական հանձնաժողով, իմ գործընկեր Տաթև Դանիելյանն այնտեղ հերթապահում է կրկին ուղիղ միացմամբ կտեղափոխվենք եւ կհետևենք այդ գործընթացին, մինչ այդ քաղաքական մեկ այդ գլխավոր թեմայի անդրադառնանք, 3 Հանրապետական կուսակցությունը եւ Հայ-Հեղափոխական Դաշնակցությունը կոալիցիա կազմեցին, թեմայի վերաբերյալ կզրուցեն քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հրավերի համար շնորհակալություն։ Պարոն Բադալյան, խորհրդանական ընտրություններում առաջին տեղը գրաված կուսակցությունը, որը ունի բացարձակ, այսպես կամ ինչպես համանդրությամբ եւ ընտրական օրենսգրքում է ամրագրված, կայուն մեծամասնություն կոալիցիա է կազմում ընտրությունների արդյունքում վերջին հորիզոնականը զբաղեցրած մի քաղաքական ուժի հետ։ Սա կոալիցիա է։ Եթե դասական քաղաքականության, քաղաքագիտության պատկերացումներով առաջնորդվենք, իհարկե ընդամենը ձևականություն, դեկորացիա, որտեղ կոալիցիայի անհրաժեշտությունը բացարձակապես չկար, բայց քանի որ հայաստանյան համակարգը ունի իր առանձնահատկությունները, որոնք շատ քիչ կապ ունեն այդ հակագիտական դասական պատկերացումների հետ, հասկանալի է, որ այստեղ իշխանության խնդիր է լուծվում 2018-ին ընդառաջ առնվազն, եւ այս կոալիցիան պայմանավորված է հենց այդ հանգամանքով։ Այսինքն ինչին էր պետք սակամ, ում էր պետք այդ երկու ուժերից առաջ։ Կա հանրապետական մեծամասնություն, միանձնյա մեծամասնություն, որը իզորու է քվյարկել վարչապետի թեկնածություն եւ այլն, բայց հանրապետական կուսակցությունը ամենևին միատար օրգանիզմ չէ, այնտեղ կան տարբեր թևեր, կան տարբեր շահառուներ։ Մենք առնվազն գիտենք երկուսը, Սերժ Սարգսյանը եւ Կարեն Կարապետյանը, որի թիկունքին կարող ենք տեսնել նաեւ Սամվել Կարապետյանին, Ռուսաստանից միլիարդատեր մեզ հայտնի։ Առնվազն այս թևերի միջև կա պայքար, պայքար իշխանության համար, պայքար ռեսուրսների համար։ Եվ այս հանգամանքը հիմք է տալիս այս հանգամանքը միանձնյա մեծամասնությունը, ինչ որ իմաստով դարձնում է ֆորմալ եւ չերաշխավորող վարչապետի որևէ քվյարկություն եւ առաջանում է բնականաբար ավելի լայն եւ ոչ ֆորմալ, բայց ավելի լայն մեծամասնության անհրաժեշտություն եւ Դաշնակցության հետ հանրապետականի կոալիցիան այս մեծամասնությունն ապահովելուն ուղված մի քայլ էր, ընդ որում հանրապետականի կոալիցիան մենք ֆորմալ կարող ենք ասել, որովհետեւ փաստացի սա Սերժ Սարգսյանի եւ Դաշնակցության միջև կոալիցիա է։ Կարելի ասել, որ սա նաև ինչ-որտեղ միջազգային հանդրության համար է։ Չեմ կարծում, կարող ենք այսպես միակուսակցական։ Չեմ կարծում, որ միջազգային հանրությանը հետաքրքիր են այս զարգացումները, հանրապետականը կոալիցիա կազմում է Դաշնակցության հետ, թե ում հետ։ Միջազգային հանրությունը այդ առումով շատ վաղուց հասկացել է հայաստանյան քաղաքական այդ առանձնահատկությունները եւ դրանց կարծում եմ լուրջել չի վերաբերվում։ Այն հարցը, որ կոալիցիան կարող է ոչ միայն կարող է, այլ ունի նաև այլ իհարկե նպատակներ, այսինքն պետք չունեն բավարար մասնագետներ, չունեն քաղաքական հենարան։ Այստեղ իհարկե կրկնում եմ, իշխանության ոչ միատարության խնդիրն է եւ Դաշնակցությունը իհարկե կարևոր նպատակը 2018-ն է, բայց նաև այլ նպատակներ կարող է ունենալ կոալիցիան եւ Դաշնակցությունը օրինակ կարող է բավական կարևոր ռեսուրս լինել Սերժ Սարգսյանի համար Սփյուռքի տրամադրությունները, այսպես ասենք, տնօրինելու իմաստով։ Բացի դրանից Դաշնակցությունն ինքը եզակի կազմակերպված քաղաքական, այսպես համակարգ, եթե կուս փոքրաթիվ ձայն ունեցող, եւ այդ կազմակերպվածությունը որոշակի նաեւ գաղափարականության շատ մեծ հատվածը, մի բան, որը որոշակի դեֆիցիտ է հայաստանյան քաղաքական դաշտում, կարող են իհարկե շատ կարևոր ռեսուրս լինել նաեւ այլ խնդիրներ լուծելու համար, բայց կրկնեմ, դրանք առավելապես մարտավարական ածանցիալ են, քանի դեռ չի լուծված 2018-ի խնդիրը։ Այսինքն այդ գործոնները այնքան ծանրակշիռ են, որ արժեր իշխանություն կիսել որևէ քաղաքական։ Չեմ կարծում, որ դա իշխանության կիսել է, դա ընդհանրապես պայմանավորվածություն է, որից Դաշնակցությունը ստանում է իշխանության որոշակի մաս, որոշակի լծակ, բայց իշխանությունը չի կիսվում, որովհետև Դաշնակցությունից կախված չէ փաստացի որևէ որոշում, այսինքն հանրապետականը իշխանությունը ձևավորելու դեպքում հանրապետականը ունի բավարար մանդատներ։ Բայց ինչու՞, չէ՞ որ հենց կոալիցիայում է դրված է, որ քաղաքական հարցերը հենց այդ կոալիցիայի շրջանակներում են որոշվում, այնտեղ մի քանի բացառություններ ունենան համաձայնություններ, կարող են դրանք բարձրաձայն արտահայտել, բայց միևնույնն է, դա չպետք է խանգարի դրանց կատարմանը բոլոր օղակներում, իսկ սա հանրապետականի այդ միանձնյա մեծամասնության առնվազն թվաբանական հանգամանքի շեշտադրումն է։
Լավ, եթե ասում եք, որ հա ինչ որտեղ նաև Սերսարքսյանը իրեն հենարանի համար է այսպես տաշնակցության ներքաշում այս կոալիցիայի մեջ, վարչապետի հարցում շատ հստակ ըստ Արմեն Աշոտյանի, հա, այսպես կետ կա, որ վարչապետ 2018 թվականին նշանակել է այդ գործառույթը ստեղության միայն պատվիրակված է հանրապետական խոսակցությանը։ Այսինքն դաշնակցությունը թեև կոալիցիոն գործընկեր է, բայց չի ունենալու այստեղ որոշում կայացնելու կամ որոշման վրա ազդելու այսպես դերակատարություն։ Դե սա կարծում եմ տրամաբանական արձանագրում է, դաշնակցությանը կրկնում եմ տալիս են իշխանության մաս, ոչ թե իշխանության ամբողջությամբ։ Վարչապետի հարցը դա իշխանության հարցն է եւ դա լուծվելու է հանրապետական ներսում։ Բայց եթե քաղաքական ուժը ունի այդ կառավարությունում, եթե դրանք 3 նախարար, միգուցե այլ վարչապետի են ցանկանում տեսնել, չէ՞ որ այդ նախարարները մեր մենք ենք նախարարները տրվել են, այսպես ասած, քաղաքական պայմանավորվածության արդյունքում տրվել են, դրանք ձեռք չեն բերվել նույնիսկ ֆորմալ մեծամասնության միջոցով։ Իսկ կարելի է սրանից նաև ենթադրել, որ ինչ որտեղ հանրապետականում նաև մտավախություն ունեն այս վարչապետի հարցով, դրա համար փորձել են կամ Սերսարքսյանը փորձել այս հարցը միայն ուսակցության որոշելիքը դարձնել։ Չեմ կարծում, այստեղ ընդամենը արձանագրված է հանրապետականի առաջնայնությունը։ Եթե նույնիսկ այդ դրույթը չլիներ, ես չեմ կարծում, որ առանց դրա կարող էր հանկարծ դաշնակցությունը վարչապետ պարտադրել հանրապետականին։ Չեմ կարծում, որ այդ դրույթը սկզբունքային նշանակություններ լինեին եւ այսպես խոսակցություններ լինեին։ Համենայն դեպս հանրապետականը առնվազն ունի այդ լծակները, ռեսուրսները եւ այլն, որպեսզի այդ հարցում սկզբունքային խնդիրներ չառաջանան իր համար։ Եվ այդ արձանագրումը կարծում եմ ավելի շատ ֆորմալ, այսպես բարոյական բնույթ է, որը ցույց է տալիս հանրապետականի այդուհանդերձ կերակայությունը։ Այսինքն կարելի ասել, որ ըստ էության մենք այս անգամ էլ չունեցանք իսկապես կոալիցիոն կառավարություն։ Եթե ասում ենք, որ սա շատ ձևական է, եթե դասական իմաստով էլի ասեմ, այո, իհարկե չունենք, բայց բուն էության իմաստով Հայաստանի իշխանությունը կոալիցիոն է վարում։ Կառավարությունը նաև որոշակի սպասարկման մեխանիզմների մեխանիզմներից։ Խնդիրն այն է, որ այդ կոալիցիոն իշխանությունը Հայաստանում արդեն մոտ 1.5 տասնամյակ ոչ թե քաղաքական ավելի շատ ուժերի, ես հիշում եմ, որ դուք նշում եք նախորդ կոալիցիաներն էլ էին նմանատիպ, այլ փաստացի տնտեսական տարբեր խմբեր են, դրանք են կազմել կոալիցիա եւ իշխանական համակարգ, այսինքն էլի մենք կոալիցիոն կառավարություն ունենք, պարզապես դեֆակտո կոալիցիա։ Այսինքն սա ինչ որ մարդ կանց որոշակի խումբ, մարդ կանց որոշակի այսպես քաղաքական ուժերի հետ ներկայացնային, ինչ որ պաշտոններ, տնտեսական խմբեր են, որոնք իշխանության եւ ռեսուրսների բաժանման շուրջ եկել են համաձայնության և դրանով արդեն իսկ մեր իշխանությունը, իշխող համակարգը ընդհանրապես ինքը կոալիցիոն բնույթի է։ Այսինքն չկա մեկը, որը ասում է եւ բոլորը կատարում են, այդ մեկը ընդհանրապես բոլորի պայմանավորվածություններն է, այսպես ասած, կառավարում։ Եթե մենք հիշենք, օրինակ, տարբեր իշխանության համակարգի տարբեր մարտիկ, օրինակ Գագիկ Ծառուկյանը եւ ելի մարտիկ, ինչպես էին բնորոշում Ռոբերտ Քոչարյանին, օրինակ, ասում էին, որ նա արբիտր էր։ Այսինքն նախագահը Հայաստանում մեծ հաշվով արբիտրի ֆունկցիա ունի, այսինքն հսկում է, թե համակարգի տարբեր թևերի միջև պայմանավորվածությունները ինչպես են պահպանվում, եւ դրա վրա է կառուցված մեր իշխող համակարգը, ոչ թե մեկ անձի։ Եվ այստեղ է նաեւ Հայաստանում քաղաքական պայքարի գլխավոր խնդիրը, այսինքն ընդդիմությունները ամբողջ պայքարը տարիներ շարունակ տարել են մեկ անձի դեմ։ Եվ ինչու է այդ պայքարը նաև անարդյունավետության պատճառներից մեկը հենց դա է, որ սխալ է ախտորոշվել համակարգը, այսինքն համակարգը պատկերացվել է մեկ անձից կախված։ Բայց դաշնակցությունը թերևս այն եզակի կուսակցումներից է, որոնց հայտարարում է, որ մեր խնդիրը անձերը չեն համակարգի։ Է, ասացի, որ դաշնակցությունը իհարկե քաղաքական կոմպոնենտ է, եզակի կուսակցություն է, որտեղ քաղաքական կոմպոնենտը իսկապես ընդգծված է, գաղափարական արժեքային որոշակի բաղական ընդգծված տարկա կուսակցության ներսում, եւ այս առումով դաշնակցությունը իսկապես բացառիկ է հայաստանյան ներկապնակում։ Երեք ստորագրված փաստաթղթում մի շարք նոր էսպես դրույթներ են ամրագրել, հա, ազգբանակ հայեցակարգի ամբողջացումը, նաև նշել են, որ պետք է շարունակեն դեռևս անցյալ տարվանի ստորագրված այդ հուշագրում առկա մի շարք կետերը, մարդու իրավունքները, ազատությունները եւ այս քաղաքական այս կոալիցիան իսկապես կարող է առաջընթաց ապահովել հենց այդ ոլորտներում։ Ես ընդհանրապես տեխնիկական կվերաբերեի հուշագրին, այն բովանդակությանը, որ կա հուշագրում։ Նախ առաջին հերթին եմ պատճառով, որ Հայաստանում բազմաթիվ այդպիսի բովանդակության փաստաթղթեր ենք տեսել տարբեր ձևաչափերով, եւ երկրորդ, քանի դեռ լուծված չէ իշխանության իշխող կուսակցության մասին։ Մենք չգիտենք ի վերջո ինչպես է լուծվելու այդ իշխանության խնդիրը, ինչպես է հանգուցալուծվելու։ Եթե այդ խնդիրը չկա եւ ակնհայտ է, որ այդ խնդրի լուծման գործընթաց է, որևէ բովանդակություն դառնում է արդեն տեխնիկական։ Միչեվ չտեսնենք, թե որ իշխանությունն է այդ բովանդակությանը պատասխանատվություն ստանձնելու, չեն կարող ասել ինչքանով այդ իշխանությունը կարող է
հետամուտ լինել դրա իրականացման։ Այսինքն այդ քաղաքն այդ կուլմինացիային պետք է սպասեն 2018 թվականից։ Որովհետև տեսեք մենք ունենք հետևյալ պատկերը, ներողություն, մենք ունենք հետևյալ պատկերը, կա հուշագիրը մատնանշած ու տարբերակներով։ Եվ հուշագրից առաջ եղել է օրինակ վարչապետ Կարեն Կարապետյանի հարցազրույցը, որը իհարկե հուշագիր չէ ֆորմալ առումով, բայց որոշակի ծրագրային մոտեցումներ էր արտահայտվում դրանում 2018-ի համար, երբ նա պատասխանում է, որ պատրաստակամ է շարունակել վարչապետի պաշտոնը, լինել ղեկավար, մատնանշում է, թե ինչ պետք է փոխվի առաջիկա 5 տարում քաղաքական որոշումների կայացման մեխանիզմ, պետք է փոխվի էլիտա հասարակություն հարաբերություն, էլիտայի դերակատարում եւ այլն։ Այս ամբողջը, որ մատնանշածները մենք համեմատում ենք օրինակ կոալիցիոն հուշագրի հետ, մենք տեսնում ենք, որ սկզբունքորեն տարբեր բաների մասին է խոսակցությունը եւ առնվազն արձանագրում ենք, որ ունենք երկու պատկերացում, մեկը կոալիցիոն այդ հուշագրի տեսքով, մեկը վարչապետի հարցազրույցում մատնանշված, որը հրապարակվեց այդ հուշագրի ստորագրումից բառացիորեն 1-2 առաջ։ Եվ կարծես թե այս ուժերն են հենց հուշագրում չեն նշում, որ այսպես արմատական այս փոփոխություններ պետք է անեն եւ շատ արագացված կարգով, մասնավորապես նաեւ 3 հարց ուղղեց Արմեն Աշոտյանին, թե երբ պետք է, հա, այս նախանշված խնդիրներն ամբողջությամբ լուծվեն, նա այսպես աստվածաշնչից մեջ բերում արեց։ Դեգոնը այդ առումով համակարգը ազնվություն ունի եւ արմատական եւ բեկումնային փոփոխություններ այլևս քիչ է խոստանում։ Եվ սա նաեւ ինչ որ իմաստով իրատեսական է, թե այդ համակարգը ի բնե ի վիճակի չէ նման փոփոխություններ անել։ Եվ թե ընդհանրապես հիմա Հայաստանում այնպիսի վիճակի է հասել իրադրությունը 25 տարիների ընթացքում, որ բեկումնային փոփոխությունները գործնականում շատ դժվար են պատկերանում։ Պարոն Բադրյան, ամեն դեպքում տեսեք, ունենալով թեկուզ 3 նախարար, այսինքն հենց միայն այդ ձևակերպում, որ դու կոալիցիայի մաս ես, դու ամբողջապես սկսում ես պատասխանատվություն ունենալ երկրում տիրող իրավիճակի քաղաքական, տնտեսական, սոցիալական դաշնակցության ինչին էր պետք այս 3 նախարարին, եթե նաև ասում եք, որ ըստեղության ինքնորոշումների վրա ազդեցության հնարավորություն չունի, այդ դեպքում ինչ որովհետև եթե այդ ամեն ինչը չլիներ, դաշնակցությունը շատ մեծ ռիսկի տակ էր նույնիսկ խորհրդարան անցնելու հարցում։ Այսինքն սա դեռևս նախապես պայմանավորված։ Ես կարծում եմ, սա է գինը դաշնակցության կոալիցիա մտնելու։ Այստեղ ընդ որում շատ պրակտիկ 2016 թվականից երկարաժամկետ փոշակ։ Ընդ որում այստեղ շատ պրակտիկ եւ պրագմատիկ հաշվարկ է, այսինքն նաեւ հասկանալի լիովին կուսակցությունը համարում է, որ Հայաստանում նույնիսկ չեն թաքցնում, կարծես ասել են բազմաթիվ անգամ, որ ինչ որ բան փոխելու, եթե նույնիսկ քիչ փոխելու մասին է խոսքը, պիտի լինես իշխանական համակարգի մեջ, ներսում լինես, այսպես ասած, դրսում ոչինչ հնարավոր չէ եւ կուսակցության ղեկավարությունը կատարել է այդ ընտրությունը։ Ամենն դեպս բացատրությունը սա է։ Ամենն դեպս կա այդ բացատրությունը, այդ բացատրությունը ռացիոնալ է։ Գտնում եմ, որովհետև դաշնակցությունը ուներ, կարծում եմ, կանգնած էր հետևյալ ընտրության առաջ, կամ դուրս ընդհանրապես նույնիսկ խորհրդանից, կամ ներսում, եւ այլ հարց է, թե ինչքանով է իսկապես անկեղծ ղեկավարությունը, երբ որ ասում է, որ մտնում է այդ ամեն ինչի մեջ ոչ թե թեկուս փոքր մաս իշխանության համար, այլ ինչ որ բան փոխելու եւ այլն։ Սա իհարկե այլ հարց է, քննարկման հարց է, անկեղծ են թե ոչ, բայց տրամաբանությունը լիովին հասկանալի է։ Ըստ ձեզ ինչ է կարող է վտանգել այս քաղաքական կոալիցիան, որ հարցի շուրջ իշխող հանրապետականը եւ դաշնակցությունը կարող են այսպես հակառակ ճամբաներում մտնել։ Մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հարցում կարծես դաշնակցությունը կտրականապես դեմ է այս տարածքների։ Ես կարծում եմ առաջիկա տարում այդ կարգի հարցեր չեն առաջանա այս կոալիցիայի առաջ, որոնք կստիպեն երկու կողմերին այսպես հակադիր դիրքեր վերցնել։ Ես կարծում եմ նույնիսկ այդ հաշվարկը հստակ կա, այսինքն պատկերացումը կա, որ առաջիկա տարում առնվազն այդ խնդիրները չեն առաջանա։ Ամեն դեպքում հետևելով այս միջնորդների հայտարարության, հա, կողմերի, ԵԱԿ-ի, Մինսկի խմբի համանախագահների, նաև ընտրություններից առաջ ադրբեջանական կողմներ ասում, որ վերսկսենք սպասում էին Հայաստանում ավարտվեն այս ընտրությունները, այսինքն եթե վերսկսեն այս բանակցությունները, ըստ էության վերսկսելու են հենց այն, այսպես փաստաթղթի շուրջ, որի մասին արդեն բազմաթիվ անգամներ խոսվել է, անգամ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ 2011 թվականին պատրաստ էր ստորագրել այդ փաստաթուղթը, որը ենթադրում է նաև որոշակի տարածքների վերադարձ։ Այս հարցում դաշնակցությունը իր համաձայնությունը արդեն իսկ ասում է, որ չի դա, այսինքն սա կարող է վտանգել կոալիցիան։ Հիշում ենք նախորդ կոալիցիան հայտարարական արձանագրությունները պատճառ դարձավ։ Երբ Սերժ Սարգսյանը բացահայտում էր այդ Կազանյան պլանը, թե ինչին է ինքը հավանություն տվել,
Դա փաստացի նշանակում էր, որ այլևս այդ պլանը, այսպես ասած, անցնում է պատմության գիրքը, այլապես Սերժ Սարգսյանը երբեք չէր բացահայտի այդ տարբերակը եւ երբեք չէր, այսպես ասած, սահմանի կամա թե ակամա որևէ նշաձող հետագա գործողությունների համար։ Ապրիլից հետո իսկապես փոխվել է իրավիճակ, ապրիլից հետո իսկապես լրիվ նոր իրողություններ են եւ այստեղ իհարկե բանակցությունները շարունակելու այդ մադրիդյան սկզբունքների եւ այլնի մասին խոսակցություններ իհարկե կլինեն, բայց մենք տեսնում ենք, որ առաջնային խնդիրը հիմա հրադադարի մեխանիզմի հաստատումն է եւ համենայն դեպս համանախագահ Ֆրանսիան դա պնդում է, ամերիկացիները դա պնդում են, նույնիսկ Ռուսաստանը սկսել է խոսել այս նոր իրավիճակում, իսկապես դեռ նոր իրողություններ են եւ այստեղ չեմ կարծում, որ մադրիդյան սկզբունքների շուրջ հրատապ համաձայնության հերանկար է առաջանում։ Այսինքն հնարավոր է այնպիսի բանակցություններ լինեն, որտեղ այդ տարածքների հարցը չի քննարկվի։ Հնարավոր, կարծում եմ հնարավոր չէ, որ բանակցություններ լինեն։ Իսկ եթե լինեն ձեզ դաշնակցությունը, այստեղ ինչ դիրքորոշում կորտեն։ Այն դիրքորոշումը ինչ է տարիներ շարունակ կոալիցիան պահպանելու համար։ Կարծում եմ դաշնակցության դիրքորոշումը չի փոխվի, չեմ կարծում, որ այդ աստիճան ինչ որ ընդգծված բանակցություն է լինելու, ընդգծված աստիճան հիշում եմ, որ խորհրդանական ընտրությունների ժամանակ հիշում եմ Լևոն Տեր-Պետրոսյան առաջ քաշեց այդ թեման, նաև նախագահ Սերժ Սարգսյանը ընտրություններից 1-2 առաջ հայտարարեց, որ ընտրում ենք այնպիսի քաղաքական ուժ, որը կարողանալու է լուծել Ղարաբաղյան հարցը, այսինքն հստակության իրենց օրակարգում այդուհանդերձ կա այդ հարցը, բայց Սերժ Սարգսյանի խոսքում շեշտադրումը ավելի շատ ուղղված էր հենց նրան, որ խնդիրը իրավիճակը պահպանելն է, ապրիլից հետո ստեղծված իրավիճակը պահպանելն է, այսինքն այս առումով Տեր-Պետրոսյանի առաջ քաշած մոտեցման եւ Սարգսյանի միջև կար որոշակի բևեռացում։ Ասացիք, որ այս կոալիցիայից առաջ հրապարակվեց, հա, Կարեն Կարապետյանի հարցազրույցը, սա ինչ որ մեսիջներ պարունակում է։ Ինչպես նշեցի, հարցազրույցի մեջ կային որոշակի ծրագրային մոտեցումներ, այսինքն Կարեն Կարապետյանը խոսում է, թե ինչը պետք է փոխել առաջիկա 5 տարում, Կարեն Կարապետյանը խոսում է, որ ինքը պատրաստ է լինել վարչապետ եւ պետության ղեկավար, բացի այդ նա նշում է, որ դա այդ պատրաստակամությունը եւ ցանկությունը ոչ թե իշխանության ձգտումով է պայմանավորված, այլ փոփոխություններ իրականացնելու եւ այստեղ հետաքրքիր է, որ հակադրության մեջ է դնում երկու հանգամանք՝ փոփոխությունների ցանկությունը և իշխանության ձգտում, տպավորություն ստեղծելով, որ մի այլ տարբերակում կա որևէ մեկի մոտ իշխանության ձգտում դեպի վարչապետի պաշտոն կամ վարչապետ նշանակելու այսպես տարբերակ, այսինքն իհարկե հետաքրքիր, բավական հետաքրքիր ազդակներ Կարապետյանի հարցազրույցը պարունակում էր։ Որտեղ հիշում ենք, ավելի վաղ Սերժ Սարգսյանն էր նման հարց ուղղել, ասել էր, որ այդ հարցը կքննարկվի, եթե իր քաղաքական ուժը հաղթանակ տանի, և ըստեղության այդ հաղթանակը արդեն արձանագրվել է։ Այո, այդ հաղթանակը, և ամենավերջին հարցազրույցում էլ ասաց, որ իր դերակատարությունը անվտանգության ոլորտում է տեսնում հետագայում։ Այսինքն էլի բաց էր թողնված հարցը, այսինքն անվտանգության ոլորտում կլինեմ այնտեղ, որտեղ ինք կարծես թե այդ տարբերակներ կիրառել, որ այնտեղ, որտեղ միշտ եղել եմ այնտեղ, որտեղ ամենաանհրաժեշտն է եղել անվտանգության առումով, հիմա հարց է առաջանում, թե այս պարագայում որը անհրաժեշտ կհամարի Սերժ Սարգսյանը եւ ինչպես կձևակերպի, որ դիրքը կհամարվի, որ անհրաժեշտ է, որպեսզի լինի Սերժ Սարգսյանը վարչապետ, պաշտպանության նախարար կամ անվտանգության խորհրդի քարտուղար, ինչպես հիմա է նշվում։ Պարոն Բադենյան, որպես քաղաքական մեկնաբան, այս քաղաքական գործընթացների գաղտնիությունը հատուկ է բոլոր երկրների համար։ Ես կարծում եմ, ընդհանրապես իհարկե քաղաքականությունը ունի հրապարակային մաս, հաշվետու մաս եւ իհարկե անկասկածելի այս կուլիսային 8 ամիս հետո, որ չի հայտարարում ով է լավ լինելու երկրի առաջնորդը։ Անկամ միջև այս պահը չի նշում, թե ով է լինելու ազգային ժողովի նախագահը։ Հայաստանյան քաղաքականությունում իհարկե այս տվերային, այսպես ասած, մասը չափազանց մեծ է եւ նույնիսկ այդ որոշակի ցինիզմն է շատ։ Դե պատճառն այն է, որ այդ համակարգը բացարձակապես հաշվետու չէ հասարակության։ Ինչ փոխվի, եթե այսօր հայտարարեն, որ ամսի 18-ին կհանալի նիստում մեծ։ Ոչ, ոչինչ էլ չի փոխվի, բայց այստեղ խնդիրը նաեւ մենակ այն չէ, որ համակարգը վախենում է ինչ-որ բանից եւ դրա համար չեն հայտարարում, իշխանությունը վախենում է։ Իհարկե սա կա, այս համատարած անվստահության մասին է նաեւ խոսում, երբ իշխանությունը ինքը իշխանության մեջ նույնիսկ չգիտեն, թե ինչ է մտածում Սերժ Սարգսյան, ասենք իր կուսակիցները չգիտեն, թե վաղը ում անունն է ներկայացնելու եւ իրենք ում անունն են հավանության արժանացնելու։ Բայց բացի դրանից այստեղ համակարգի էությունն է, համակարգը ի բնե իր համար, այսպես ամոթ է համարում հասարակությանը որևէ բան հաշվետու լինել, հասարակության հարցերին պատասխանել, հասարակությանը
ներկայացնել ինչ-որ ծրագրեր, պարտավորություններ։ Այդպիսի հարցերն են բոլոր երկրների համար հատուկ։ Ես կարծում եմ ոչ, որովհետև եթե կա ընտրական մեխանիզմ, եթե իշխանությունը պատասխանատու է ընտրողների առաջ, եթե իշխանությունը ազատ քաղաքական մրցակցության միջոցով է ձևավորում, այստեղ հասարակությանը հաշվետու հրապարակային գործելու անհրաժեշտությունը էապես աճում է։ Իհարկե կուլիսային սեգմենտը անկասկած կա, բայց կախված ընտրական մեխանիզմից Հայաստանում այդ ընտրական մեխանիզմը չկա, Հայաստանում ընտրողը որոշակի դիտորդի դերում է, այսինքն այդ ընտրություններից առաջ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ վարչապետի իրենց տեղնացում, եթե հաղթեն, Արեն Կարապետյանն է, բայց ըստ էության համանդրության միայն վարչապետը չէ, որովհետև բուն ընտրությունը տեղի ունենալու հիմա, այսինքն այդ ընտրական ֆորմալ ցուցանակային գործընթացն էր, որ ավարտվեց։ Բուն որոշակի թափանցիկություն ապահովեց այդտեղ, երբ հայտարարվեց, որովհետև դա որևէ էական նշանակություն չուներ։ Համոզված եմ, եթե չլիներ 18-ի խնդիրը, նույնիսկ այդ բանը չէին հայտարարի։ Եվ պարոն Մադենյան, օգտվելով առիթից, որ մեր տաղավարում եք, հա, փոքրիկ անդրադառնանք Երևանի ավական ընտրություններին, հետևում եք այս քարոզարշավին, այսօր արդեն ավարտվում է մասամբ։ Եվ տեսեք, խորհրդանական ընտրություններից առաջ դեռևս մոտ 1 ամիս, ամիս ու կես առաջ նշվում էր, որ արդեն ընտրակաշարքի մասին խոսակցություններ կային, տարբեր ահազանգեր էր լինում, ամուլը գրում էր, որ այսին շենքում ցուցակագրում են մարդկանց։ Երևանի այս ավական ընտրություններում որպես այդպիսին ընտրակաշարքի վար, հա, այսպես փաստ կամ ահազանգ եղավ ընդամենը 3։ Ընդդիմադիր ելքդաշինքը, հա, հայտարարեց, որ Տարոն Մարկայանի շտաբը կաշարք է բաժանում։ Սա ըստ ձեզ ինչի արդյունք էր, այսինքն մինչ այս պահը փորձում էր հանրապետական կուսակցությունը այլ կերպ տանել ընտրությունը, և հիմա եկան այլ եզրահանգման, և արդեն ըստ ձեզ գործի է դրվելու կրկին այդ ընտրակաշարքի մեխանիզմը։ Կարծում եմ մի քանիսն է։ Նախ ընտրությունից ընտրություն համակարգը կատարելագործում է իր մեխանիզմները, հնարավորինս անաղմուկ վիճակի գալու, և ամեն ընտրությունից հետո փորձ է խաղվում, թե ինչ անեն, որպեսզի նախորդի սխալները չկրկնվեն։ Եվ այս իմաստով մենք ականատեսենք նաև ինչ որ առումով սրան։ Բացի դրանից Երևանի ընտրությունը իհարկե որոշակիորեն տարբերվում է համապետական ընտրությունից, որտեղ այստեղ Տարոն Մարկարյանը ունի շատ ավելի, այսպես ասենք, վարկանիշ, քան հանրապետականը համապետական մակարդակում, և զուտ վարչական ռեսուրսի և ընտրակաշարքի անհրաժեշտությունը որոշակիորեն նվազում է տեսակարար քշրով, և բնականաբար աղմուկն էլ, աղմուկի հավանականությունը որոշակի նվազում է։ Այսինքն միայն եթե ըստ ընդդիմության, հա, հավատանք, որ վարչական ռեսուրս է կիրառվում հանրապետական կուսակցության կողմից այս ընտրություններում, միայն այդ գործիքով հնարավոր է հանրապետական կուսակցությունը հավաքի իր համար անհրաժեշտ ձայները։ Հանրապետական կուսակցությունը առանց այդ գործիքի չի կարող իր համար անհրաժեշտ ձայները հավաքել, ես կարծում եմ, այսինքն այդ գործիքը անպայմանորեն անհրաժեշտ է։ Կարծում եմ առանց այդ գումար բաժանելու։ Չեմ կարծում, որ առանց այդ գործիքների կիրառման հանրապետականը կարող է ապահովել իր համար անհրաժեշտ ձայները, որոնք պետք են համապետական իշխանությունը տնօրինել, վերցնել, քաղաքային իշխանությունը վերցնել։ Առանց այդ գործիքի կիրառման հանրապետականը ինչ որ կարող է հավաքել, կարծում եմ բավարար չի լինի այդ խնդիրները լուծելու համար։ Լսել եք, շատ է խոսում, որ Տարոն Մարկարյանի վրա, հա, այսպես ասած, պլան է դրված, որ հավաքել այնքան ձայններ, որքան խորհրդանական ընտրություններին Երևանում հավաքել էր հանրապետական կուսակցությունը։ Այստեղ ներկուսակցական մրցակցության որոշակի լուրջ խնդիր կա, այսինքն այդ ոչ միատարությունը պետք է փորձի անգամ ավելի ձայն ավելի։ Գուցե կա հասիպի հարցը, բայց ես կարծում եմ կա նաև ներքին բավական այդ հակակշիռների խնդիր, այսինքն հիմա խնդիր կա ընդհանրապես Կարեն Կարապետյանի դերակատարությունը, տեսակարար կշիռը, նշանակությունը նվազեցնել։ Նրա վարկանիշը մոտություն 100%-ի էր հասցվել խորհրդարանի ընտրությունից առաջ։ Հիմա եթե կա խնդիր Կարեն Կարապետյանին փոխել և նշանակել են վարչապետին, որը օրինակ ավելի է նախընտրում Սերժ Սարգսյանը, պետք է Կարեն Կարապետյանի այդ տեսակարար կշիռը, վարկանիշը եւ այլն այդ, այո, կղզիացած վիճակից դուրս գա եւ նվազի, եւ այս առումով Տարոն Մարկարյանը դիտվում է այս հակակշռող, այսպես ասած, մեխանիզմներից մեկը, եւ այդ ձայն հավաքելու, թվաբանության եւ այլն։ Այսինքն ցույց տալու համար, որ հանրապետական կուսակցության համար ձայներ կարող է սբերել ոչ միայն դու Կարեն, այլ նաեւ կարող է Կարեն Կարապետյանի ընդհանուր տեսակարար կշիռը, դերակատարումը, հանրային ուշադրությունը նրա վրա եւ այլն, այս ամեն ինչը նվազեցնելու այդպես համալիր խնդրի ծրագրի շրջանակում Տարոն Մարկարյանը դիտվում է հակակշիռներից մեկը։ Դուք հավատում եք, որ ընդդիմությանը կհաջողվի հաղթել այս ընտրությունը Երևանի ընտրությանը։
գիտեք, մենք տեսնում ենք Հայաստանում ինչպես են անցկացվում ընտրությունները։ Ես մի քանի անգամ առիթ ունեցելեմ ասելու, 1.5 ամիս առաջ անցկացված խորհրդարանի ընտրությունից 1.5 ամիս հետո խոսել ընդդիմության հաղթանակի մասին, այն դեպքում, երբ երկրում որևէ տեսանելի բան չի փոխվել իրավիճակի առումով, ես կարծում եմ դա ինքնախաբեություն կլինի։ Հաշվառելով որ 3 ուժերը մասնակցում այս անգամ, որից 2-ը անդիմադիր են, գիտեք, խնդիրն այն չէ Հայաստանում, որ ընդդիմությունը իրարից ձայն է կորցնում եւ այլն, եւ դրա համար իշխանությունը հաղթում է։ Խնդիրն այն է, որ ընդդիմությունը չի կարողանում վերցնել, չի գտել մեխանիզմները վերցնել այն ձայները, որոնք հիմա տնօրինում է իշխանությունը։ Այդ ձայները տնօրինվում են վարչական ռեսուրսով, տնօրինվում են ընդդիմության ցածր վարկանիշի, ճգնաժամի շնորհիվ եւ այլն եւ այլն։ Մեխանիզմները թողնում ենք մի կողմ, ընտրակաշարք եւ այլն եւ այլն, այս ամեն ինչ հասկանալի։ Բայց տնօրինվում է որոշակի ձայների քանակ, որոնք ընդդիմությունը հենց դրանք պետք է, եթե կարողանա դրանք վերցնել, այդ ժամանակ կարող է մտածել հաղթանակի մասին, թե չէ ընդդիմության պարտության, այսպես ասած, պատճառները նրանից չէ, որ մի քանի ուժ են եւ իրարից ձայն են կորցնում։ Հավաքենք այդ բոլորի վերցրած ձայները եւ կտեսնենք, որ այդ ամեն ինչը էլի չի բավարարում իշխանության հավաքած ձայներին, այսինքն խնդիրը այստեղ է։ Շնորհակալություն շատ, պարոն Բադալյան, հիշեցնեմ, մենք զրուցում էինք քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին հետ։